Բարի Սամարացու առակը։ Աստուածաշնչյան բնագիրը։ Օրինականներից մեկն ասաց Հիսուսին. «Իսկ ո՞վ է իմ ընկերը»։ Հիսուսը պատասխանեց նրան. «Մի մարդ Երուսաղեմից Երիքով էր իջնում և ընկավ ավազակների ձեռքը, որոնք նրան մերկացրին, վիրավորեցին և կիսամեռ թողնելով գնացին։ Պատահեց այնպես, որ մի քահանա իջնում էր նույն ճանապարհով, տեսավ նրան և թողեց անցավ։ Մի ղևտացի նույնպես նույն տեղով անցնելիս տեսավ նրան և թողեց անցավ։ Մի սամարացի, որը ճամփորդում էր, անցնելիս տեսավ նրան և գթաց։ Նա մոտեցավ, կապեց նրա վերքերը, ձեթով և գինով օծեց և դնելով իր գրաստի վրա՝ տարավ նրան մի իջևան և խնամեց։ Հաջորդ օրը, երբ դուրս էր գալիս այնտեղից, իջևանատիրոջը երկու դահեկան տվեց և ասաց. «Խնամիր նրան, և ինչ որ ծախսես, իմ մյուս անգամ գալուն կփոխհատուցեմ քեզ»։ Արդ, ըստ քեզ, այդ երեքից ո՞րն է նրա մերձավորը, որը ավազակների ձեռքն էր ընկել»։ Օրինականն ասաց. «Նա, ով գթաց նրան»։ Հիսուսը նրան ասաց. «Գնա և դու էլ նույն ձևով արա»։ Հիսուսը սովորեցրեց, թե ով է ընկերը և ինչպես պետք է նրան սիրել։ Եթե հավանեցիք տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին՝ նոր ու հետաքրքիր տեսանյութեր գտնելու համար։